Я случайно попала в чатик. Ես պատահաբար հայտնվեցի մի օնլայն խմբում, որտեղ մարդիկ, ովքեր ուզում էին տեղափոխվել Հայաստան, շփվում էին եւ երբ տեսա, թե ինչպես են հայերը օգնում, ի սրտե առաջարկում են վարձով բնակարան գտնելու ամենալավ տարբերակները, քանի որ մենք ամեն բան չենք հասկանում թաղամասերից, եւ ես այնքան հուզվեցի, որ որոշեցի գալ հենց Հայաստան։ Կլիմենտինան մի քանի օր առաջ է Հայաստան եկել Եկատերինբուրգից։ Նրան Վանաձորում օգնել են բնակարան գտնել ակտիվ նախաձեռնողական խմբերի կամավորականները։ Անահիտը մեկն է նրանցից, որ լծվել է այդ գործընթացին, և այժմ էլ բնակարան է փնտրում Պետերբուրգից Հայաստան եկած Օլկայի և նրա քրոջ համար։ Սկզում ներառվեցի այդ չատերում, որտեղ որ հիմնականում այն մարդիկ են, ովքեր Հայաստան են գալիս։ Հետո հասկացանք, որ հոսքը այնքան շատ է, որ արդեն պետք է երևի ըստ քաղաքների բաժանել։ Սկսեցինք առաջարկել, որ ինչու չէ, ինչի բոլորը գնանք Երևան, եթե կարելի է նաև հարակից մյուս քաղաքները գնալ, ու այդպես ի հայտ եկավ արդեն քաղաքների համար առանձին չատեր խմբեր ստեղծելու գաղափարը։ Օլկան Հայաստան է եկել ոչ միայն աշխատելու, այլև պատերազմական իրավիճակում քաղաքական հետապնդումներից խուսափելու ակնկալիքով։ Իմ քաղաքական դիրքորոշմամբ Ռուսաստանում մնալն ինձ համար վտանգավոր էր, որովհետև հիմա այնտեղ ձերբակալում են անգամ պատերազմի դեմ արտահայտվելու համար։ Հայաստան եկողների մեջ մեծ թիվ են կազմում IT ոլորտում զբաղվածություն ունեցողները, օնլայն դասընթացաբարներն ու ինտերնետ մարկետոլոգները։ Իմ աշխատանքը ինտերնետի հետ է և կարևոր չէ, թե որտեղ կապրեմ, ավելի լավ է ապրել խաղաղ գեղեցիկ բնության մեջ։ Դժվարությունների չեն ընկճվում, քանի որ Հայաստանում միանգամից ջերմություն և ուշադրություն են զգացել։ Հիմնական դժվարությունները բնակարան գտնելու, տրանսպորտի և հայկական դրամն օգտագործելու հետ է կապված։ Բայց բոլոր դժվարությունները մոռացնել է տալիս բնությունը։ Ես եկել եմ ուշ գիշերը, շատ հոգնած, ցուրտ էր, ջերուցում չկար, այդ տանը ոչ ոք չէր ապրել, հետո միացրին ջերուցումը, ես մտածում եմ, ուր եմ ընկել, իսկ առավոտյան արթնացա ու պատուհանից տեսա հսկա գեղեցիկ սարերը և ուղակի հիացած նայում էի։ Մի կետում, սակայն, բոլոր ցանկությունները համընկնում են։ Ես մաղթում եմ և մեր, և ձեր երկրին, և բոլոր երկրներին, որ խաղաղություն լինի, որովհետև մենք բոլորս եղբայրներ ենք, և ես ամեն օր այդ մասին եմ մտածում, որ ամեն ինչ շուտ ավարտվի, և խաղաղություն լինի։ Արամայիս Հովասափյանն արդեն 12 տարի է զբաղվում է ուղևորափոխադրումներով դեպի Ռուսաստան, Ուկրաինա և Բելարուս։ Կազմակերպության գործունեությունը պանդեմիայով պայմանավորված սպասիվացել էր և լուրջ ֆինանսական կորուստներ ունեցել։ Սակայն վերջին մի քանի օրերի ընթացքում ռուս-ուկրաինական պատերազմի պատճառով Հայաստան եկողների հոսքը մեծացել է։ Հիմա ցանկացողներ շատ կան ընդդեմ Ռուսական։ Թե մենք որպես հին կազմակերպություն, մեր համարները կային անձմոտ, զանգահարում են, մենք էլ ասում ենք, որտեղ գնան ու հանդիպեն, որտեղ ստոմ ձեռք բերեն։ Մարինա Անդրեասյան, Էդգար Օհանյան, Ռեգիոն 5+